Բարև սիրելիները, մազերս լվացել էի, որոշեցի մազերս գանգրացնեմ, հիմա ժապավենի վրա փաթաթել եմ ու կգնանք քնելու, առավոտյան պատրաստ տեսքը ցույց կտանք։ Հետևից այսպես խաչուփաչ եմ բացել, դիմացից ուղիղ ա եղել պրաբորը։ Վատն այն է, որ իմ մազերը բնականից շատ ուղիղ են ու իրանք էսպիսի սանրվածքներ երկար չեն պահում, կապ չունի ինչքան մուս կամ լաք եմ օգտագործում, դա ընդհանրապես ոչ մի արդյունք չի տալիս։ Բայց մեկ-մեկ հավեսի համար անում եմ։ Ես փոքր ժամանակվանից մազերի հարթուկ կամ շիպցի նմանատիպ սարքեր չեմ ունեցել, որովհետև հենց փոքր տարիքից չեմ սիրել մազերը նման սարքերով փչացնել։ Հիշում եմ, ձողիկների վրա էի փաթաթում մազերս, թղթերով էի փաթաթում, նասկիով էի փաթաթում։ Շատ շուտ սա Թեմուից պատվիրել էի, մի քանի անգամ օգտագործել էի ու թողել էի։ Ես էստեղ սխալ արեցի, պետք է հատիկ-հատիկ մազերը հանեի, ոչ թե այդպես ամբողջությամբ հանեի։ Տեսեք, էստեղ ինը քանդվեց, այդպես չանեք։ Ես չգիտեմ իրեն ոնց անեմ, որ հենց վերևն էլ ինքը պտտվի։ Եթե գիտեք ձևը, գրեք մեկնաբանություններում, որ փորձեմ ձեր գրած ձևով։ Եվ ահա այսպիսի տեսք ստացան իմ մազերը։ Ինձ ահավոր շատ դուր եկավ վերջնական արդյունքը։ Այսօրվա տրամադրությունս պատրաստ է։ Գրեք մեկնաբանություններում ինձ սազում է այսպիսի սանրվածքներ։ Եթե հետաքրքիր սանրվածքներ գիտեք տան պայմաններում, ես պատրաստ եմ դրանք նկարել։ Դե ինձ, սիրելիներս, այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ, տեսություն։